Այ լույս, ախպեր ջան, կոֆե եմ խմում, ուր ես, արի։ Որտեղ ես կոֆե խմում։ Կոֆե Music, փողը պետքա ներսը ֆռա։ Նաջարյան ջան, որ այդքան ասում եմ, փողը պետքա ներսը ֆռա, մեջը փող ունես։ Չէ, այ ախպեր, ինչ փող։ Հենա որ ընկերների մոտ ծախսենք, ուժեղացնենք ընկերներին։ Բա իմացել ես, որ փողը ներսը ֆռալը BS Cosmo-ն թվայնացրել ա ու ստեղծել ա իր լոյալության համակարգը։ Չէ, էդ ինչ կապ ունի իմ ասածի հետ։ Ոնց, բա ամեն կատարածդ գնումից քեշբեք ես ստանում։ Ինչ ա ասում, հələ լուսավորի։ Ուրեմն նայ, քաշում ես BS Cosmo-ի հավելվածը, Coffee Music-ից գնում ես կատարում, վճարում ես ու ստանում ես քեշբեք BS Cosmo տոկենով։ Հետո մտածում ես ինչու ոչ մի անգամ էլ նոր iPhone գնեմ։ Գնում ես Allsell, կատարում ես գնումդ, կրկին անցկացնում ես QR-ը ու քեշբեքը հետդ ա։ Դրանից հետո մի քիչ մեծ քայլ։ Գնում ես Eco Motors ու ընտրում ես քո երազանքների էլեկտրական մեքենան։ Վճարում ես ու պատկերացրու, նույնիսկ մեքենայի գնման ժամանակ քեշբեք ես ստանում։ Դե նոր հեռախոսը ձեռդ, ավտոդ տակդ, ընկերներիդ հետ նշելու ժամանակն է։ Գնում եք Դոլմա ռեստորան, լավ քեֆ, լավ սնունդ, լավ պահեր, QR-ը սքան ես անում ու կրկին քեշբեք ես կուտակում։ Իսկ եթե ընկերներիդ էլ ես հրավիրել համակարգ, նրանց գնումներից էլ ես քեշբեք ստանում։ Ճիշտ է ասում, ուղարկեմ Նաջարյանի ֆռենցերին։ Համ էլ Ինգան ոնց որ Դուբայում տուն ա ուզում, MySpace-ը կար մեջը։ Լինքը ուղարկում եմ Ինգային։ Հենա ուղարկում ես ընկերոջդ, ով գնում ա MySpace, ձեռք ա բերում բնակարան, օրինակ Դուբայում։ Այո, այդ գնումից էլ է քեշբեք ստանում։ Դե քանի որ դու ես հրավիրել, դու էլ ես ստանում։ Էս ինչ կպնել ա կպնում այսօր։ Դե տունը որ առել ա, պետք ա գնա տենա։ Նախ գնում ա Global Aviatur, որ տոմս առնի, չնայած ինչ առնել, այդքան քեշբեքով տոմսի փողը փակած ա։ Բայց նույնիսկ քեշբեքով գնած տոմսից էլի քեշբեք եք ստանում։ BS Cosmo, շահում են բոլորը։